Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Շնորհակալ եմ պարոն Յոնանեսյան, որ համաձայնեցիք այս եւ հետաքրքիր է լսել ձեր տեսակետը Հայաստանում դեպքերի զարգացման հետ կապված, թերևս այսպես ասեմ, հա գանք եթե կարելի է ասել ամենակարևորից հայ-թուրքական հարաբերությունները այսպես նոր փուլ են ուզում մտցնել, ինչպես գիտեք, բանագնաց է լինելու հայկական կողմից Ռուբեն Ռուբինյանը եւ այս թրքասիրությունը խաղաղ պայմաններում ապրելը, բարեկամություն անելը նոր թափ է առնում։ Խնդրեմ այս մասով ձեր դիտարկումները համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ ասեմ, որ հայ-թուրքական հարաբերությունները այս պահին Հայաստանի կողմից առաջ քաշված, ինչպես ասած, թեզը, որ հիմա արդեն շրջանառվում է, ես կարծում եմ, որ նշանակում է, որ այս իշխանությունը անբարոյականորեն անհարգում է մեր 5000 նահատակների հիշատակը, հենց այդ տղերքը, որ հենց Թուրքիայի բայրակտարների միջոցով եւ Թուրքիայի կողմից բերած ահաբեկիչների կողմից իրենց կյանքը տվեցին հայրենիքի համար եւ ես կարծում եմ իշխանությունը թքած ունի մեր նահատակների հիշատակը։ Ինքը իր գործն է անում, իշխանությունը պարզ էր, թե 2018 թվականից իրենք հայ-թուրքական հարաբերությունների մասին խոսում էին, բազմաթիվ արտահայտություններ մենք տեսել ենք իշխանական պատգամավորների միջոցով։ Ես կարծում եմ սա այդ պահն է, որ վերջապես ես կարծում եմ պետք է հայ ժողովուրդը, հայ ազգը խելքի գա եւ պահանջի այս հարաբերությունների չեղարկի, այսինքն իշխանությունը չեղարկի նման հարաբերությունները գոնե այս պահին։ Այդքանով։ Բայց պարոն Յունանեսյան, տեսեք, այստեղ Հայաստանում մենք ունենք ճիշտ է իրենց օլիգարխներ անվանել, որովհետև այո, իրենք օլիգարխներ են բոլոր ժամանակներում եւ հիմա էլ, այսպես աչքները պարզած սպասում են, թե երբ են թուրքերի հետ առևտրային հարաբերություններ ստեղծելու։ Այստեղ ունենք իշխանություն, որն ամեն օր ասում է, որ պետք է հայ-թուրքական, հայ-ադրբեջանական հարաբերությունները մի նոր, այսպես ասենք, հա, ուղեծրի վրա դնել, այն դեպքում, երբ չարաբաստիկ պատերազմից ընդամենը անցել է 1 տարի 2 ամիս եւ դեռ վերքերը թարմ են, այլ չենք խոսում, որ թուրքը մշտապես մտածում ու երազում է հային մորթելու մասին։ Ինչպես եք պատկերացնում, այդ հանրային ընդվզումը ինչպես եք պատկերացնում այս հարաբերությունները, գոնե այս փուլում չեղարկելու համար, որովհետեւ մենք հիմա ցավոք սրտի որևէ կերպ, այսպես ասենք, թուրքական մեծ ծրագրի դեմը կանգնելու շանս այս իշխանության հետ չունենք։ Տեսեք, ասեցի, իշխանությունը իր գործն է անում եւ բոլորիս ակնհայտ է, որ Թուրքիան 100 տարի երազել է Հայաստանի ոչնչացմանը եւ հիմա Թուրքիայի համար ամենալավ առիթն է այս պատերազմից հետո նշած ձեր 1 տարի անց պատերազմից հետո, որ իրականացնի իր փանթուրքական երազանքը, որը 100 տարի առաջ իրեն չհաջողվեց եւ հիմա տեսնում է, որ այս իշխանության ձեռքով կարող է հասնել այդ նպատակին։ Ասեցիմ, դժբախտաբար դեր մեր ժողովուրդը քնած վիճակում է, անտարբեր վիճակում է։ Ես կարծում եմ մեր թրքագետները, մեր լուծաբանները, մեր քաղաքական գործիչները, մեր գիտակից հատվածը մեր ազգի այս 1 տարվա մեջ բավականին այնինչ որ պետք էր ժողովրդին փոխանցեին այս առումով Թուրքիայի վտանգը, Ադրբեջանի վտանգը ասել են, բայց դժբախտաբար մինչև այս պահը մենք որևէ մեծ դրական շարժում մեր ժողովրդի կողմից չենք տեսնում։ Ես կարծում եմ այս փուլում կամ պետք է ժողովուրդը մեծ քանակով փողոց դուրս գա կամ մեր ռազմական վարչակազմը վերջը խելքի գա եւ պաշտպանելով Հայաստանի շահերը ռազմական
հեղաշրջում կատարի։ Այս երկուսն է, թե չէ ասեցի խոսալը եւ ժողովրդին բացատրելը, ես կարծում եմ մեր ժողովուրդը արդեն գիտի ինչ վտանգեր են սպասում, բայց ինչու դուրս չի գալիս, դա մի ուրիշ հարց է, որ կարելի է երկար խոսել դրա մասին։ Ես կարծում եմ այս երկու տարբերակ ունեն, կամ ռազմական հեղաշրջում, կամ վերջապես ժողովուրդը խելքի գա եւ դուրս գա, որ ես մի քիչ հերո եմ տեսնում այս առումով։ Թե չէ այս իշխանությունները Թուրքիայի հետ հարաբերություն ստեղծելով, մանավանդ Ռուբեն Ռուբինյանի նման անփորձ անձնավորության, որ որևէ մի դիվանագիտական փորձ էլ չի ունեցել նախկինում, ուղղակի լինելու իր, այսպես ասենք, դիմաց նստած մի մարդ, որ Ռուբեն Ռուբինյանի տարիքից ավել դիվանագիտական եւ հետևելով իր աշխատանքը Ամերիկայում, Միացյալ Նահանգներում, տեսել ենք, որ իրեն բազմաթիվ անգամ հաջողվել է հայկական լոբիստական աշխատանքները չեզոքացնել եւ ես կարծում եմ նման անփորձարու անձնավորությունը այս ինչպես ասած երկխոսությանը մեր նորեն կբերեն մեզի նոր պարտություններ, որ շատ դժվար եմ տեսնում, շատ շուտ ապագայում հետո կարողանանք տակից դուրս գալ։ Քանի որ խոսեցիք նաև շանսերից մեկը ռազմական հեղաշրջումն է, նոյեմբերի 9-ի չարաբաստիկ այսպես հայտարարության ստորագրումից հետո, երբ որոշ ժամանակ անց գլխավոր շտաբը հայտարարությամբ հանդես եկավ եւ շատ մարդիկ այսպես սպասում էին, որ ի վերջո սպաները, գեներալները, մարդիկ, ովքեր ուսադիրներ են կրում, ուղղակի չեն կարող ուրանալ այն փողը, որ իրենք ազատագրել են, որը այդ նույն ժամանակ, այս ժամանակահատվածում հազդվում է թշնամուն, ոտքի կկանգնեն եւ իրենց քայլը կանեն, բայց տեսանք այն ինչ եղավ։ Հիմա ինչպես եք սպասում կամ ինչ ակնկալիքներ ունեք նույն սպաներից, գեներալներից, ուսադիրներ կրող մարդկանցից։ Ճիշտ ասած, ես ռազմաքաղաքական դաշտի մեր սպաներից այդքան տեղեկություն չունեմ, միայն Մովսես Հակոբյանի բացահայտումներն էր, որ հետևել ենք եւ դրանից միակ մարդն է, միակ գեներալն է, որ խոսել է, բաց խոսել։ Ես կարծում եմ, որ ասեցի վերջապես պետք է մեր ռազմաքաղաքական վարչակազմը խելքի գա, հենց այդ նկատի ունեի, որ եթե հիմա այս դժվար պահին նրանք խելքի չգան եւ չուզենան փրկեն մեր հայրենիքը, ես կարծում եմ իրենք էլ ապագայում դավաճանի կարգավիճակով պետք է դատվեն եւ այդ ժամանակ ես կարծում եմ մեր սպաները գուցե պետք է գնդակահարվեն։ Եթե այս պահին հայրենիքի փրկության առումով որևէ մեկ քայլ չեն կատարում, մենք չմոռանանք 1918 թվականին, երբ Նեմեսիս գործողությունը սկսել էր, նախքան Թալիաթի սպանությունը Սողոմոն Թեհլիրյանի կողմից Ստամբուլում սպանվեց Արոթուն Մկրտչյանը, որը դավաճանել էր մեր ապրիլ 23-ի գիշերվա մեր մտավորականների ցանկն էր հանձնել Ստամբուլի ոստիկանությանը եւ առաջի դեպքը եղել է հենց այդտեղ, որ Սողոմոն Թեհլիրյանը սպանել է Հարութուն Մկրտչյանին իբրև դավաճան։ Ես կարծում եմ, եթե մեր սպաներն էլ խելքի չգան, կամ դատարանի առաջ կկանգնեն, կամ կճարվեն Թեհլիրյաններ, որ ապագայում մեկ-մեկ իրենց վրեժը կխնդրեն։ Շատ լավ, հիմա այսպես գանք Հայաստանում այս իրավիճակին գործո այն իրողությունը, որին մենք հիմա ականատես ենք, ցույց է տալիս, որ ներսում քայքայված իրավիճակ, արտաքին հարաբերությունները տապալված ամբողջապես եւ ամենակարևոր հարցը թերևս այս պատերազմից հետո, որ մեզ համար մնում է, դա գերիների խնդիրն է, գերիների հարցն է եւ մենք ականատես ենք լինում մի ողբերգական իրողության, թե ինչպես պետական մակարդակով ուղղակի անտեսվում են մեր գերիները։ Խնդրեմ գերիների մասով ձեր դիտարկումները, ինչպես նաև թույլ տվեք այս հարցը սրտան, որպեսզի դուք ազատ խոսեք այս թեմայի հետ կապված, ձեզ չընդհատեմ։ Ինչպես նաև տեսանք, օրերս հայկական կողմը 2 ռազմագերու վերադարձրեց Ադրբեջանին, ինչի դիմաց։
Խնդրեմ։ Գերիների հարցով շատ է խոսվել եւ ես կարծում եմ այս իշխանությունը գերիների հարցը ուղղակի շարքում է իր շահերով, այսինքն երբ պետք է գերի է գալիս եւ երբ պետք է իրեն գերի են ազատում, գերի ազատելու ադրբեջանցի գերի ազատելու առումով իսկապես անհասկանալի է, եթե ինքը ահաբեկիչ է եւ մեր զինվորները իրենց գերեվարվում են եւ հետո անմիջապես Հայաստանը վերադարձնում Ադրբեջանին, որը կարող է բավականին շահ քաղել նման առումով եւ այդքան հեշտ հետ է տալիս գերիներին Ադրբեջանի, շատ անհասկանալի է, ես պատասխան չունեմ ինչի պատճառով է կամ գուցե պայմանավորված են, այսինքն մեր իշխանությունները Ադրբեջանի իշխանության հետ, որ Հայաստանի կողմից որևէ քայլ չպետք է արվի ադրբեջանցի զինվորներին գերի վերցնելու, գուցե դա մի բանավոր պայմանավորվածություն է, որ Փաշինյանը ունեցել է Ալիևի հետ, բայց մեր գերիների առումով տեսնում ենք, արդեն շուրջ 1 տարի է գերիների ծնողների բողոքը անպատասխան է մնում, վերլուծաբանների, մեր քաղաքական գործիչների արտահայտությունները անպատասխան են մնում եւ ես կարծում եմ, որ դա էլ շարունակ հենց մեր ժողովրդի անտարբերությունը ընդհանրապես վերջին 1 տարվա իրադարձությունների վերաբերյալ եւ մոռացության է ենթարկվում մեր գերիների հարցը եւ դա էլ իշխանության ձեռ է տալիս, ինչքան մոռացվի այս հարցը, այդքան իրենց համար լավ կլինի։ Իհարկե, դա շատ կարևոր է, թե գերիների ծնողները ինչ կեցվածք ունեն այս իրավիճակի հետ կապված։ Շատերը պնդում էին, որ երբ նույն ծնողները ուղղակի ոչ էին անում կամ մարդկանց ասում էին մեր պահանջը քաղաքական չէ, բայց իրավիճակը ցույց տվեց, որ քաղաքականությամբ կարող է միայն գերիներին վերադարձնել հայրենիք, իսկ այս իշխանության ամենաբարձր ներկայացուցիչներից Ալեն Սիմոնյանն ասում է իրենք ոչինչ են եւ առանց դատարանի որոշման մեր ռազմագերիներին նրանք դասալիքներ են կոչում։ Այո, դժբախտաբար դա արվում է եւ ոչ մի արձագանք ժողովրդի կողմից չկա եւ ես կարծում եմ մեր ժողովուրդը ոչ միայն անտարբեր է իր հայրենիքի մասին, այս հարցում անտարբեր է եւ մի խոսքով դավաճանում է այդ գերիների ծնողների արած աշխատանքը, բողոքը եւ չկանգնելով այդ ժողովրդի կողքին այդ ծնողների կողքին, գերիների ծնողների կողքին թույլ է տալիս, որ Սիմոնյանի նման մի անձնավորություն ինչ որ ուզում է ասել եւ անպատիժ մնալ։ Դժբախտաբար դա մենք տեսնում ենք։ Այս դրանից օգտվում է Ալիևը։ Մենք տեսանք, թե իսպանական El País-ին տված հարցազրույցում Այո, ասեց մենք ազատում ենք եւ հայերը հետո նորեն իրենց բանտարկում են։ Խոշտանգում են։ Քաղաքական process-ներին, չգիտեմ հետևում եք թե ոչ, իհարկե դուք տվեք այս հարցը տալ ձեզ, այսօր բավականին, այսօր չէ արդեն, մոտ 1 շաբաթ է բավականին բուռն է Երևանի քաղաքապետարանում, այսպես մի քիչ ավելի, ինչպես ասեմ, հորիզոնը փոքրացնեմ, նոր քաղաքապետ ընտրվեց եւ ահա գզվրտոց ուղակի Ալեն Սիմոնյան, Հայկ Մարության, հիշում եք, չէ՞ իրենք ինչ ընկերներ էին, որ մինչև անգամ աստղեր էր հասնում իրենց ընկերությունը փշոտ ճանապարհով, բայց արի ու տես, որ արդեն այսօր, երբ Հայկ Մարությանը խոսում է իշխանության տարբեր ներկայացուցիչների չարաշահումներից եւ էլ պարգևավճարներ, էլ աստղաբաշխական աշխատավարձ, էլ մեքենաների գնում, արձագանքում է Ալեն Սիմոնյանը մի խոսքով։ Երևանն այլևս նոր քաղաքապետ ունի, նաեւ սա ասեմ, որովհետեւ նոր ավարտվեց քվեարկությունը։ Խնդրեմ, այս գզվրտոցը ներկուսակցական այս թիմի ներսում ըստ ձեզ ինչ է իրենից ներկայացնում։ Տեսեք, անկեղծ ասեմ, այս իմ քայլ խմբակցությունը քաղաքապետարանում ամենալավ պարագայում մի ուրիշ երկրում կամ թեկուզ Հայաստանում կարող էր, սա կատակ չի, կարող էր մի գազանանոցի տնօրինությունը ընդունել, բայց ասեմ, որ դատարկ գազանանոց, որտեղ եթե լինեին այդ գազանանոցում կենդանիներ, սրանք մի շաբաթում սաղ կենդանիներին էլ կսպանեին։
Հայկ Մարությանի մասին ես բան չունեմ ասելու, որտեղ ինքը նույն շարքում է եղել, ինքը առաջին սև ու սպիտակ բաժանողներից է, էլ առաջի գորողներից էր հրապարակում եւ ես իրեն մասին ընդհանրապես տեսակետ չունեմ եւ ավել ճիշտ է որ չխոսեմ իր մասին, բայց մի հայտնի առակ կա, որ ասում է հեղափոխությունները մի քանի ժամանակ հետո հենց մատաղ են անում իրենց զավակների։ Ես կարծում եմ, որ Հայկ Մարությանն էլ մատաղն է հենց իր կուսակցության եւ հենց իր հեղափոխական ընկերների կողմից եւ սա նշանակում է, որ Հայաստանը այս իշխանության կողմից ուղղակի գնում է դիկտատորայի եւ սա դրա մի հատ նշաններից է, որ չեն հանդուրժում որևէ մեկի եւ սա ուղղակի դիկտատոր է։ Եվ այսպես գալով արդեն քաղաքական հետապնդումներին, վստահ հետևում եք, շատերը պնդում են, որ 3 տարի Հայաստանում քաղաքական հետապնդումները չեն դադարել, բայց վերջին փուլում բավականին մեծ թափ են ստանում, մասնավորապես այլևս մարդկանց իրենց տներից բերման է ենթարկվում, խոսքի արտահայտման այսպես արգելքով մարդիկ արտահայտվում են եւ նրանց բերման է ենթարկվում, թերևս ամենաթարմ օրինակը Գառնիկ Իսագուլյանի 3 այսպես համազգեստավորները բերման ենթարկեցին։ Կալանքի տակ է Գորիսի քաղաքապետ Արուշ Արուշանյանով, կալանքի տակ գտնվելու ժամանակահատվածում ջախջախիչ հաղթանակ է տարել իշխանության նկատմամբ։ Կալանքի տակ է Սիսական ջոկատի հրամանատար Աշոտ Երկաթը, Աշոտ Մինասյանը։ Կալանքի տակ է Նարեկ Մանթաշյանը, մարդ, որ երիտասարդ տարիքի չի հապաղել վերջին պատերազմում առաջիններից է եղել, որ մեկնել է։ Մի խոսքով շատերն պնդում են, որ իշխանությունը խնդիր ունեն մարդկանց հետ, ովքեր ուղղակի հայրենիք են պաշտպանում եւ չունեն հայրենիքը Թուրքի հետ կիսելու որևէ մտադրություն։ Խնդրեմ քաղաքական հետապնդումներին ձեր անդրադարձը։ Տեսեք, ասեցի, այդ երկիներում, որ դիկտատորա է հաստատվում, որը արդեն Հայաստանում էլ հաստատվել է, սա ձերբակալումները հակառակորդների առաջին նշաններից է, որ նման երկիներում պատահում է, մենք բազմիցս տեսել ենք Վենեսուելայում եւ շատ ուրիշ երկրներում, որ նման առումով են ընդդիմության եւ հակառակորդների նկատմամբ վերաբերվում, բայց հիմա հարցը այստեղ է, օրինակ նշեցիք երեկվա Գառնիկ Իսագուլյանի ձերբակալումը, տեսեք, ես էլի ասում եմ, որ այստեղ մեր ժողովուրդը պետք է պահանջատեր լինի։ Գառնիկ Իսագուլյանը բազմիցս ասեց, որ հեղափոխությունը 2018 թվականի արվել է Ադրբեջանի փողերով, 48 միլիոն դոլարի մասին էր խոսում ինքը։ Քանի օր առաջ ես մի տեսանյութ տեսամ Տիկին Թրեզա Մխիթարյանի կողմից, որ ինքը շեշտում էր, որ համաշխարհային բանկի տվյալներով, որը կա համաշխարհային բանկի վեբսայթում, որ ես էլ հետո ստուգեցի, 211 միլիոն դոլար փոխանցվել է Ադրբեջանից Հայաստան։ Ես կարծում եմ մեր ժողովուրդը հիմա պետք է պահանջատեր լինի, որ եթե Գառնիկ Իսագուլյանը ձերբակալվում է, եթե նման մարդիկ նման արտահայտություններ են անում, գոնե ժողովուրդը կարողանա հետապնդի եւ մենք իմանանք սաղ ճշմարտությունը, թե չէ այս ձերբակալումները տեղի կունենա, ես չեմ պնդում, որ Գառնիկ Իսագուլյանը ճիշտ ասում, գուցե ինքն էլ սուտ է ասում կամ ճիշտ տեղից ինքը տեղեկացված չի, բայց ես կարծում եմ մեր ժողովուրդը պետք է արդեն պահանջատեր լինի եւ պահանջի, եթե Գառնիկ Իսագուլյանը, եթե Թրեզա Մխիթարյան, եթե այլ մարդիկ նման արտահայտություններ են անում եւ մենակ իրենց արտահայտությունների համար ձերբակալվում են, գոնե պետք է բացահայտվի, որ տեսնենք սրանք ճիշտ են ասում, թե սուտ են ասում, որովհետեւ այս առումով կարծում եմ շատ բաներ բարձվի եւ բոլորը կախված է էլի մեր ժողովրդից։ Բայց այս դեպքում ինչու այդ արտոնությունը չկա այդ ժողովրդի մոտ, ըստ ի՞նչն է պատճառը։ Ես կարծում եմ դեր պահը չի ասել եւ մեր ժողովուրդը իր լիդերին չի գտել, դեր մենք նախկինների եւ ներկաների միջև խաղում ենք։ Ես կարծում եմ ժամը կգա եւ այդ կարևոր լիդերը եւ երբ հայտնվի մեր ժողովուրդն էլ փողոց կգա եւ պահանջատեր կգա։
ուղղակի հարմար պահ չի կարծում։ Բայց իշխանությունը շատ արագ է գործում, մենք տեսնում ենք, որ իրենք բավականին արագ տեմպերով հայրենիքը մաս շահում են անում։ Դե բնականաբար ժողովուրդը ինչքան ուշ շարժվի, ինքը հետո կտուժի եւ ինքը հետո պետք է տարիներ զղջա իր անտարբերության առումով, բայց ես կարծում եմ վերջապես մեր ժողովուրդը կարթնանա եւ պահանջատեր կլինի։ Շնորհակալ եմ, պարոն Հովհաննիսյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Ես կարծում եմ, որ առիթ կունենանք ձեզ հետ զրուցելու, որովհետև, ինչպես տեսնում եք, թեմաները բավականին շատ են եւ այսպես ասեմ, հա, ձանձրանալու, բայց արդեն շատ ցավալի հանգամանքներում էլի մեզ առիթ չեն տալիս գործող իշխանության ներկայացուցիչները։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ, մերսի։